Ես ուզում եմ հիմա այստեղ հրավիրել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի ղեկավար պարոն Վահան Կոստանյանին։ Խնդրեմ, պարոն Կոստանյան։ Կարելի է, հարգելի հյուրեր, հարգելի գործընկերներ, ցույց տվեք բոլորին ողջունել այս միջոցառմանը, որը կարելի ասել առաջինն է հունվարին Հայաստանի և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության մասին երկու կառավարությունների հայտարարությունից հետո, և հիմա շատ կարևոր է, որպեսզի մենք բոլորս, նաև էքսպերտների հանրությունը մեզ հետ միասին օգնի ձևավորելու այն օրակարգը, որը թույլ է տալու ավելի միս և արդյունք տալ այս հարաբերություններին, որոնք կան երկու երկրների միջև։ Առավոտյան մտածում եմ, ինչպես կարելի է բնորոշել հարաբերությունների այն մակարդակը, որը այսօր ունենք Հայաստան և Վրաստան միջև, և ըստիս բավականին խորքային փոփոխություններ են կրել և տրանսֆորմացիա են ապրել այս հարաբերությունները վերջին մի քանի տարիների ընթացքում հատկապես։ Եթե նախկինում Հայաստանի և Վրաստանի միջև հարաբերությունները առավելապես կառուցվում էին միմյանց չվնասելու սկզբունքի վրա, ապա այսօր մենք տեղափոխվել ենք մի փուլ, որտեղ երկու երկրները և երկու երկրների կառավարությունները քաղաքական կամ և պատրաստակամությունն են միմյանց օգնելու անցնելու համար ճանապարհը միասին։ Եվ այստեղ, եթե մենք ունենք քաղաքական բաղականի բարձր մակարդակի հարաբերություններ երկու երկրների միջև, ցավոք պիտի արձանագրել նաև, որ տնտեսական հարաբերությունները մարդկանց միջև կոնտակտներ շատ ավելի շատ մակարդակի վրա են գտնում և չեն համապատասխանում ռազմավարական գործընկերության մակարդակին, և կարծում եմ բավականին անելիք ունենք, և հատկապես էքսպերտային շրջանակներ երկու երկրների միջոցներ երկու կառավարությունների, որպեսզի կարողանանք զուգահեռ և հավասարապես զարգացնել բոլոր ուղղությունները, հարաբերությունները։ Այսօրվա քննարկումների շրջանակը ներառում է թեմաներ, որոնք հավասարապես հետաքրքիր են երկու երկրների համար, հավասարապես կարևոր են երկու երկրների համար, և հավասարապես հիմնված են երկու երկրների դավանած արժեքների վրա։ Այսպիսով թույլ տվեք հաջողություն մաղթել այսօրվա դիտարկողի մասնակիցներին, վստահեցնելով, որ քաղաքականությունների մշակման մակարդակում այդ բոլոր քննարկումները, որոնք այսօր հետ ունենան, և մնացած բոլոր քննարկումները շատ կարևոր են լինելու։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիս այստեղ ներկայացնելու համար։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։